Շուտով կծնվի երգչուհի Սիրուշոյի և Լևոն Քոչարյանի երրորդ երեխան։ Նրանք դուստր են ունենալու։ Այս պահին երգչուհին գտնվում է որդիների հետ արտերկրում, որտեղ էլ կծնվի նրանց դուստրը։ Սիրուշոն նոր լուսանկար է հրապարակել որդու հետ պահպաղակ ուտելիս և զբոսնում են փողոցում։ Հետևելով նրա տեսքին երևում է, թե որքան է մեծացել նրա փորիկը և շուտով կծնվի դուստրը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։